Ինչպես գնեմ արժեթղթեր։ Արժեթղթեր գնելու կամ վաճառելու համար պետք է աշխատել մասնագիտացված բրոքերների, այլ կերպ ասած՝ միջնորդի հետ։ Հայաստանում որպես բրոքեր հանդես են գալիս առևտրային բանկերը եւ ներդրումային ընկերությունները։ Ի դեպ, մինչեւ նրանց հետ գործ բռնելը անպայման ստուգիր, որ ունենան Կենտրոնական բանկի լիցենզիան։ Բրոքերի ընտրության համար համեմատիր սպասարկման պայմանները, այդ թվում միջնորդավճարները։ Եթե ցանկանում ես ինքնուրույն գնել արժեթղթեր, ապա ներդրումային ծառայություններ տրամադրող բանկերից որոշների մոբայլ բանկինգով կարող ես դա անել։ Անհրաժեշտ է նախ դառնալ այդ բանկի հաճախող, այնուհետև բացել բրոքերային հաշիվ եւ ներկայացնել քո կողմից ընտրված արժեթղթերի գնման դիմում հայտ։ Պետական պարտատոմսեր կարող ես գնել գանձապետական պահառու համակարգի միջոցով, առցանց եղանակով, այս կայքի միջոցով։ Նախ պետք է գրանցվես համակարգում, նույնականացման բանալի եւ գաղտնաբառ եւ մուտք գործես համակարգ։ Կարող ես գրանցվել նաեւ առևտրային բանկերի տարածքում տեղակայված գանձապետական պահառուի սպասարկման կետեր այցելելով։ Դրանց ցանկը կգտնես այս կայքում։ Խնայիր, կատարիր ներդրումներ, եղիր բարեկեցիկ։